Հայկական բանակ 21 տարեկան էի, որ ընդունվեցի աշխատանքի, սիրեցի աշխատանքս։ Բուժքույր Մարինա Փարսեդենյանը երիտասարդ տարիքից ծառայության է անցել զինված ուժերում։ Զուգահեռ ընդունվել և ավարտել է Երևանի պետական բժշկական համալսարանի ստոմատոլոգիական բաժինը, բայց սիրելով զինվորական համակարգը մնացել է բանակում աշխատել որպես վիրահատարանի բուժքույր, ծառայելով հայրենիքին ու զինվորականին։ Բժիշկ պետք է դառնայի, բայց էլի վիրահատանը ձգում է, շատ էի սիրում վիրահատանը, վիրահատությունները սիրում էի։ Վիրահատական բուժքույրի գործը դա շատ մեծ գործ է, այդ բոլորը պետք է հասկանան, որովհետև եթե վիրահատարանի բուժքույրը գիտելիքներ չունենա, ինքը չի կարա բժշկեն օգնի, պետք է ամեն ելք գտնել ինչ-որ մի բան անելու համար, չկա բառը պետք է չլինի վիրահատարանում։ Եվ երկու տասնամյակ անընդ մեջ բուժքույրը եղել է ռազմաբժիշկների կողքին, մասնակցել հարաբերական խաղաղության ընթացքում վիրավորումներ ստացած զինվորների վիրահատություններին։ Լինելով ավագ քույր, մշտապես կարգ ու կանոն է ապահովել վիրահատարանում, յուրաքանչյուր պահի պատրաստ անգամ ամենածանր փորձությանը։ Միշտ աղջիկներիս, իմ վիրահատական բուժքույրերին, մայրապետներին, բոլորին միշտ ասում եմ, հիվանդին ընդունում ենք ժպիտով, հույսով, որ իր մոտ ամեն ինչ շատ լավ է լինելու, հանկարծ կոպիտ ոչ մեկ հետ չխոսեք, որովհետև հիվանդը միշտ լարված է, իր մոտ ամեն ինչ էմոցիան իր մոտ ավելի շատ է, և դռների մոտ սպասող հարազատին ոչ մի անգամ ասել եմ կոպիտ չխոսեք, որովհետև այդ դրան հետևում կարանք մենք էլ կանգնած լինենք հաստատ։ Բուժքույրը մասնագիտական իր պարտականությունները մեծ նվիրումով է կատարել նաև ռազմական գործողությունների ժամանակ։ Պատմում է, որ ապրիլյան քառորյա մարտական գործողությունների ընթացքում հոսպիտալը գերծանրաբեռնված էր վիրավորներով, բայց եւ հպարտությամբ ընդգծում, որ շնորհիվ անձնակազմի գործադրած եռանդուն ջանքերի իրենց հաջողվել է փրկել հայրենիքի հարյուրավոր պաշտպանների կյանքեր։ Ամեն ինչ արեցինք երեխեքի համար, ունեինք շատ վիրավորներ, շատ ավելի վատ վիրավորներ, որ ընենց էր, որ կարողը չքայլեին, ունեինք ավետիս երևի 6 անգամ, 7 անգամ վիրահատեցինք, բայց փառք Աստծո հաղթահարեցինք։ Հաղթահարեցին ոչ միայն քառորդյան, այլ նաև 44-օրյա պատերազմը։ Մարինան խոստովանում է, նախքան կռիվը վճռել էր լքել զինվորականների շարքերը, բայց պատերազմը հետաձգեց այլ բուժկենտրոն տեղափոխվելու նրա ցանկությունը։ Մեկ ժամվա ընթացքում բոլորը արդեն տեղում էին, կազմեցինք խումբ, որ պետք է մեկնային Մարտակերտ։ Այդ օրից 22 օր մնացի զինվորական հոսպիտալում, ամբողջ բաժինը պատրաստ էր, ամեն ինչի մենք վիրավորներին ընդունում էինք, բոլորին ճանապարհում էինք, հենց այդ օրվանից շատ վիրավորներ շատ ընդունեցինք։ Զինվորներն ունեին իրենցից յուրաքանչյուրի կարիքը, ասում է տղաներին միայնակ թողնել չէր կարող, ինքը թեև զավակ չունի, բայց բոլորի մասին հոգեր տանում ու խնամում, ասես բոլորն իր որդիներն էին։ Իմ համար զինվորները, չգիտեմ, իմ երեխաների նման բան են, բոլորին շատ սիրում եմ, կապ չունի ինչ տեսակի զինվորա, ով է, զինվորական համազգեստով տեսնում եմ, արդեն հպարտանում եմ, գիտեմ, ինքը շատ հզոր ուժեղ մարդ է։ Պատերազմի ուղիղ կեսին բուժքույր Փարսեդենյանը հրաման է ստանում մեկնել Արցախ և մասնագիտական պարտքը շարունակել առաջնակցում։ Հոկտեմբերի 19-ին հասնում է Մարտակերտի շրջան և միանում դրմբոնում գործող Սպիտակ բանակի մարտիկներին։ Ճիշտն ասած, վախը շատ կար, սկիզբը վախենալու էր, բայց որ սկսեցի օգնել մարդկանց, արդեն մոռացել էի, թե ինչի վախենում, որովհետև այդքան մարդկանց նայում էի, ասում էի, բայց քանի որ մի բան լինի, ինձ ինչ ա եղել, որ չլինի։ Այնտեղ երկու վիրաբույժ ունեինք, որոնք ինձ ճանաչում էին, ասեցին, օ՜, ծանր հրետանուն են բերել, ես էլ ծիծաղում էի։ Ճիշտն ասած, այնտեղ էլ 15 օր մնալուց հետո շատ դեպքեր եղավ, շատ վատ դեպքեր, որ փրկում էինք, ուրախանում էինք, երջանկանում էինք, որ փրկվեց, հասցրեցինք։ Մարինան խոստովանում է, փակ տարածություններից սևեռում վախ ունի, ինչն անհաղթահարելի էր թվում մինչ պատերազմը, բայց զինվորին օգնելու կամքն առավել մեծ էր, ուստի կարողացավ մնալ վիրահատարանում և օգնել բժիշկներին, նույնիսկ բարձր ջերմելու պայմաններում, երբ ոտքի վրա մնալու ուժ այլևս չկար։ Ջերմությունը ինձ շատ օգնել է, արյունը հալացնելու համար, սենց ամբողջը փաթաթում էին մարմնին, հետո ասում էի պատրաստ եկեք, տակից տարեք։ Վիրահատության ժամանակ ես չգիտեի վիրաբույժ եմ, կրծքային վիրաբույժ եմ, թե տրավմատոլոգ եմ, թե օպերացիոն քույր եմ, չգիտեի ինչ եմ, որովհետև ամեն ինչով ամեն ինչ անում էինք։ Բուժքույրը պատմում է, որ ռազմական գործողությունները Մարտակերտի շրջանում թեժ էին, հատկապես երեկոյան ժամերին էր մեծանում վիրավորների հոսքը դեպի հոսպիտալ։ Շատ ծանր զինվորներ ենք ունեցել, շատ ծանր էին, որ արդեն իրանք
կիսա քնած, բան մենք տեղափոխում էինք, երեխեքի հետ շատ չէին կարողանում շփվենք, բերելուց էլ էին, անգիտակից էլ են շատ եղել։ Հիշում եմ երեխու սատուրացիան ընկած էր շատ, արագությամբ բացեցինք, թոքը պատրված էր, կարեցինք շշու սատուրացիան բարձրանալ, մենք հետ ուրախանում ենք, ոգևորվում ենք։ Սաղին աղոթելով ճանապարհում էի, այտենց էլ ընդունում էի, անկեղծ եմ ասում, տեսակ, ուզում էի սաղի ճակատը պաչեի։ Փրկված կյանքը վերածնունդ էր նաև բժիշկների համար, ասում է Մարինան։ Անձնակազմը անդադար առավելագույն ուժերով կռիվ էր տալիս հանուն զինվորի ու սպայի, կամավորի ու վիրավոր գյուղացու կյանքի։ Այն որ պետքա օգնեի, դրանով ես ամենահզոր մարդն էի, ուժեղացել էի։ Չգիտեմ, մի հատ ուժ էր մեր մեջ, շատ կազմակերպված էին աշխատում այնտեղ բոլորը։ Սկսած չգիտեմ, կարող է գյուղի մարդ էլ գար մեզ օգնելու, բայց իրանք շատ պատրաստ էին ամեն ինչի ու շատ լավն էին, սա բոլորին սիրեցի, չգիտեմ ինչի։ Զինվորների մարտական ոգին, անսպարտվածող ուժն ու հավատը գոտեպնդում էր նաև իրենց, խոստովանում է Բուժքույրը։ Մեկ ամսից ավելի կարողացան ոտքի վրա կանգնած մնալ, երբ ամենաշատը քնելու մասին էին երազում։ Լավն էին, ուժեղ էին, շատ, երեխեքը շատ ուժեղ էին, ոգևորված էին, իրանք մեզ չէին վախացնում, ինչքան էլ վիրավոր լիներ, ոտի կեսը չկար կամ ինչ-որ մի բան, ասկոր կան ինչ-որ մի տեղ, ինքը ասում էր, մենք հաղթում ենք, մենք արդեն առաջ ենք, մենք չգիտեմ ուր ենք գնացել, ես էլ ուրախանում էի։ Բուժքույրոջ խոսքով կռվի ողջ ընթացքում Դրմբոնում գործող հոսպիտալը հագեցած է եղել բժշկական անհրաժեշտ բոլոր պարագաներով ու սարքավորումներով, եւ նվիրյալ ու Քաջարի բժիշկների շնորհիվ այս կռվում եւս սպիտակ բանակն իր մարտական խնդիրը փայլուն կատարեց։ Եթե զինվորը հասնում էր մեզ, գիտենք, որ հաստատ ողջ է մնալու, ամեն ինչ անել ենք, որ ինքը ողջ մնա, ու տենց է լինում էր, դրա համար ոչ բոլոր տեղերում բժշկական օգնությունը շատ լավ են արել, շատ լավ կազմակերպել են, ու բոլոր տեղերում է շատ զոհեր չի եղել դրա պատճառով, էլի մենք կարողացել ենք վիրավորներին հանենք։ Ինձ թվում է ոչ մենակ Մարտակերտում, Ստեփանակերտում էլ, ամեն իշխանաձորել էլի, ամենտեղ աշխատել են ու լավ են աշխատել, այդ համակարգը արդարացրեց։ Կրվից օրեր անց 21 տարի հայրենիքին ու զինվորին ծառայելուց հետո Բուժքույր Մարինա Փարսեդանյանը լքել է զինված ուժերի շարքերը եւ այժմ ղեկավարում է Երևանյան բուժկենտրոններից մեկի վիրահատական բաժանմունքը։ Ասում է, թեև հիմա շարքում չէ, բայց հպարտանում է զինվորական համակարգով իր անցած ուղով եւ վերջում էլ հավաստիացնում։ Աստված ոչ անի, որ հանկարծ, եթե հանկարծ նորից պատերազմ լինի, ես պատրաստ եմ նորից օգնել, նորից մեր զինվորի կողքին կկանգնենք, եւ միայն բժշկական համակարգը չպետք է կանգնենք, մենք բոլորս ենք պարտավոր կանգնել զինվորի կողքին, սահմանում կանգնել զինվորի, պետք է օգնել բոլորին, այդ մեր հայրենիքն է, եթե մենք չպահենք մեր հայրենիքը, հաստատ մեզ ոչ մեկ չի տալու, մեզ, մեր հողը, մեր ջուրը ոչ մեկ չի տալու, այդ մերն է։ Լաուրա Մամյան, Սիփան Գելումյան, Զինուշ